Բարելու սիրելի հայրենակիցներ, հարգելի հետևորդներ, այսօր առավոտյան մի այսպիսի միտք մոտս ծնվեց, որ կարելի է շփվել, քննարկել, խոսել նաև այս ձևաչափով, այսինքն ձայնային հաղորդագրությունների, ինչպես մենք շատ հաճախ անում ենք մեր անձնական կապերի, մեր մտերիմների հետ, և այս հարթակը ևս որոշեցի օգտագործել այդպիսի ձևաչափի համար։ Ոմանք մեքենայով են տեղաշարժվում, ինչպես ես այս պահին, ոմանք խցանումների մեջ են, ոմանք ուղղակի տանն են, և այս ձևաչափը օգնում է նաև, որպեսզի մարդիկ ավելի հանգիստ պայմաններում միմյանց լսեն, տվյալ դեպքում իմ կարծիքը, վերլուծությունները, մոտեցումները, տեղեկությունները։ Սիրելի հայրենակիցներ, տեսեք, վերջին օրերին ավելի ու ավելի են սրվում, օրինակ, ռուս-ուկրաինական կամ Իսրայել-Պաղեստին հարաբերությունները, պատերազմը որպես այդպիսին, և դա դասական առումով ոչ այնքան պատերազմ է, կարելի ասել, որքան միմյանց ուղակի հոշոտելու և ոչնչացնելու գործողություն։ Եթե ուշադիր նայեք կամ եթե հետևում եք, տեսնեք, թե ինչպիսի զենքեր, ինչպիսի հրթիռներ, ինչպիսի ռազմաօդային ուժեր են միմյանց դեմ կիրառում, օրինակ Իսրայելն ու Պաղեստինը կամ Համասը, ինչպես են ռուսներն ու ուկրաինացիները ուղղակի ավերում, հողին հավասարեցնում ամբողջական բնակավայրեր, գյուղեր, քաղաքներ, ինչպիսի հրթիռներ են կրակում իրար վրա, օրինակ այսօր առավոտյան, ավելի ճիշտ Լուսադեմին, Համասը, Պաղեստինը, Իսրայելի ուղղությամբ այնպիսի գերձայնային հրթիռներ է ուղարկել, որոնք ուղղակի այս պահի ունեցած զենքերով, միջոցներով ուղղակի հնարավոր չի որսալ։ Եվ գիտեք, այս ամեն ինչը ինձ, օրինակ, հիմք են տալիս մտածելու և գալու այն եզրակացության, որ այն ինչ 2020 կամ 23 թվականին տեղի ունեցավ Արցախում, ոչ այնքան պատերազմ էր, որքան լավ պայմանավորված Ադրբեջանի և Հայաստանի իշխանությունների միջև պայմանավորված գործարք, այսպես ասենք, պայմանավորված պատերազմ, թեպետ ես դրանում միշտ եմ համոզված եղել, անձամբ տեսնելով պատերազմական գործողությունները Արցախում 20 թվականին, բայց երբ որ դու նայում ես նաև վիզուալ, նայում ես ինչպես են իրականում պատերազմում երկրները, ինչպես են միմյանց քաղաքացիական ենթակառուցվածքները անգամ ոչնչացնում, ինչպես են, ինչպիսի անխնա ռազմական գործողություններ են տեղի ունենում, հասկանում ես, որ Արցախում տեղի ունեցածը, այո, մենք ունեցանք ցավոք սրտի մեծ թվով զոհեր, մենք ունեցանք շատ ավերածություններ, բայց Արցախում տեղի ունեցածը երկու երկրների իշխանությունների կազմակերպած գործարքով ռազմական գործողություն էր, որտեղ ըստ պայմանավորվածության մեկը պիտի պարտվեր, մյուսը պիտի հաղթեր։ Ահա թե ինչու կիրառեցին հոգեբանական այնպիսի զենքեր, ինչպես խուճապն է, փախեք, ամեն ինչ ծախած է, հիշում եք, նույն իշխանությունն էր պարբերաբար հենց այդպես կազմակերպում, մեղադրում ընդդիմությանը, ընդդիմությունը ոչ միայն այդ առումով որևէ հոգեբանական գործիք չկիրառեց, այլև հակառակը, ամբողջ պատերազմի ժամանակ կերավ բառացիորեն կուտը, և միասնականության և պայքարի փոխարեն սկսեցին խոսել իշխանության դավաճանության մասին, սխալ չէին ասում, բայց դա բերեց ժողովրդի մեջ կոնկրետ երկպառակության։ Գումարած դրան, ավելի ու ավելի սկսեցին հասարակության մեջ այդ խուճապային տրամադրություններ տարածել իշխանության ներկայացուցիչները, սկսեցին շատ ու շատ խոսել, թե Թուրքիան նահաբեկիչները բերել, այո, ճիշտ էին ասում, բայց այդ ամեն ինչը շատ լավ պայմանավորված, ով է ասում, որ օրինակ Պաղեստինի ժողովրդի կամ ուկրաինացիների մեջ կամ Ռուսաստանում, Բելգորոդում և Կուրսկում և մնացած տեղերում ահաբեկիչներ չկան, կամ չեն կիրառվում այնպիսի զենքեր, այդ նույն ֆոսֆորային զենքեր եւ այլն, ինչ կիրառվեցին Արցախում, բոլոր տեղերում կիրառվում են, եւ ոչ միայն դրանք, կրկնում եմ, այնպիսի զենքեր են կիրառվում, այնպիսի հրեշավոր գործողություններ են արվում, որ փառք Աստծո Արցախում դրա 5% անգամ չի արվել, բայց չի արվել, որովհետեւ եղել է գործարքով պայմանավորված պատերազմ, որտեղ կրկնում եմ, մեկը պիտի հաղթեր, մյուսը պիտի պարտվեր, դա է սցենարը, եւ հետեւաբար
Ես վստահ եմ, եթե Արցախում տեղի ունենար իրական դասական պատերազմ, մոտ այնպիսի ռազմական գործողություններին, ինչպես հիմա տեղի են ունենում Պաղեստինում, Իսրայելում կամ Ուկրաինայում եւ Ռուսաստանում, վերենք այս երկու օրինակը, ապա վստահ եղեք, պատերազմը այնքան չէր տևի, ինչքան տևեց մեր դեպքում, ասենք 44 օր, կարող էր շատ երկար տևել։ Ես օրինակ պատերազմի ժամանակ վստահ էի, որ 20 թվականի ասենք հոկտեմբերի, նոյեմբերի սկզբին վստահ էի, որ մինչև առնվազն եկող տարվա գարուն, այսինքն 21 թվի գարուն կտևի, այսինքն երկար կտևեր, եթե դասական պատերազմ լիներ։ Բացի դրանից, իրականում մենք չէինք ունենա այն արդյունքը, ինչ կամ այն հետևանքը, ինչ ունեցանք 2020 թվականին, որովհետև ժողովուրդը կռվում էր։ Բայց կրկնում եմ, երբ կա գործարք, որտեղ մեկը պիտի հաղթի, մյուսը պիտի պարտվի, կիրառվում են ամենատարբեր հոգեբանական, ռազմաքաղաքական զենքեր, հոգեբանական զենքեր, որոնք մարդկանց հասարակությանը մղում են համակերպվելու պարտության հետ, եւ վերջ։ Նույն բանը փորձեք կիրառել Ուկրաինայում իշխանության մակարդակով։ Պատկերացրեք Ուկրաինայի իշխանությունը իր հասարակությանն ասի, որ գիտեք, Յանուկովիչի ժամանակ ամեն ինչ ծախած է, 10 տարի, 15-20 տարի առաջ Ռուսաստանը, Ուկրաինան ծախել է Ղրիմը, կամ չգիտեմ, Յանուկովիչը ռուսներին էս է տվել, այն է տվել, թաքուն պայմանավորվել են, Յանուկովիչը որպես ռուսամետ գործիչ եմ ասում, բան, սիրելի ուկրաինացի ժողովուրդ, վերջ, այլևս ոչինչ հնարավոր չի անել, մենք մեզ երբեք պարտված չենք համարի, բայց եկեք մեր տարածները տանք ռուսներին։ Բնական է, չէ՞, որ ուկրաինացիները եւս արդեն ժողովուրդը հոգեբանական առումով կպատրաստվի, կհամակերպվի պարտության հետ եւ կպարտվի։ Նույնը փորձեք Պաղեստինում, թող Համասը իր ժողովրդին ասի, որ այդ փոքրիկ տարածքում, Գազայի հատվածում, թող իր ժողովրդին ասի, որ գիտեք, Գազան ծախած է, ինչ որ բաներ են, ինչ որ Հայաստանում էր ասվում եւ է ասվում, ձեզ թվում է ժողովուրդը մի օր կմնա Գազայում կամ կպայքարի այնպես, ինչպես պայքարում է, կամ նույն զորքը, իհարկե ոչ, հետեւաբար դրանք համեմատելի չեն, Արցախի, Գազայի, Ուկրաինայի պատերազմները համեմատելի չեն, եւ պետք չի Արցախի, արցախցիների, Արցախում կռված հայաստանյան բանակի մասին խոսել, թե չկռվեցին կամ չգիտեմ ինչ։ Պետք է հստակ իմանալ, ինչ է տեղի ունեցել, պետք է հստակ իմանալ, ինչպես է դա տեղի ունեցել, եւ պետք է հստակ իմանալ, որ եղել է հսկայական, չասեմ դավաճանություն, ասեմ գործարք թշնամու հետ, որի արդյունքը կամ հետևանքը եղել է դավաճանություն հայրենիքի նկատմամբ, դավաճանություն պետության նկատմամբ եւ հետագայում կապացուցվի նաեւ դավաճանություն ազգային պետական ռեսուրսների նկատմամբ։